Այսօր հունվարի 19-ին ուղափար աշխարհը նշեց աստվածահայտության տոնը։ Այսօրվա կապակցությամբ տաճարներում կատարվեց հանդիսավոր աղոթք, որից հետո օրհնվեց գետերը և հավատացյալները կատարեցին լվացման, այսինքն մոռացված մեղքերից մաքրվելու արարողությունը։ Ախալցիխի ցեղականները ծեսին մասնակցեցին Մտկվարի գետի Մինաձե գյուղում, որտեղ գործընթացը մեկնարկեց մոտավորապես ժամը 1-ին։ Ամեն տարի աստվածահայտության օրը շատ մարդիկ մկրտվում են գետում՝ ի լրումն մոռացված մեղքերից մաքրվելու։ Այս տարի համընդհանուր մկրտության ծեսը կատարվեց միայն եկեղեցիներում։ We'll be right back.